Առաջինի եթերում լրատվության ժամ է, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարևձեզ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Անաչառ տեղեկատվություն ստացեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Հայաստանը հրաժարվել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարի տեղակալի իր քվոտայից։ Արմենպրեսին հայտնել է արտգործնախարարության մամուլի քարտուղարը։ Միացյալ Նահանգների հետախուզական ծառայությունները կոնգրես են ներկայացրել գլոբալ ռիսկերի ամենամյա զեկույցը։ Դրանում առանձին անդրադարձ կա Հայաստանի և Ադրբեջանի հարաբերություններին։ Նշվում է, որ դրանք ամենայն հավանականությամբ կմնան լարված և երբեմն անկայուն խաղաղության պայմանագրի բացակայության պայմաններում, հաշվի առնելով միջպետական սահմանին ռազմական ուժերի մերձավորությունը, հրադադարի պահպանման մեխանիզմի բացակայությունը և Ադրբեջանի պատրաստակամությունը ռազմական ճնշում գործադրել Հայաստանի հետ բանակցություններում իր նպատակներն առաջ տանելու համար։ Զեկույցում փաստված է Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի ու Արցախի դեմ։ Ամերիկյան հետախուզական համայնքի զեկույցին անդրադարձել է նաև պետքարտուղարության խոսնակը։ Նեթ Պրայսը նշել է, թե հայ-ադրբեջանական հարաբերություններում իրավիճակը նուրբ է, հակված բռնության։ Սա երկարատև հակամարտություն է, որի կարգավորմանն աջակցելու համար Վաշինգտոնը պատրաստ է ամեն ինչ անել։ Շարունակելու ենք աշխատել Հայաստանի և Ադրբեջանի հետ երկկողմ ու երակողմ ձևաչափերով, աջակցելով նրանց ջանքերին երկխոսության ու դիվանագիտության միջոցով, բայց նաև բոլոր այն համապատասխան մեխանիզմներով, որպեսզի օգնենք երկրներին, որ ինքնուրույն դիվանագիտություն վարեն և հասնեն այնպիսի համաձայնությունների, որ իրենց ուժերից է, ասել է Պրայսը։ Կոնգրեսական Ֆրենկ Փալլոնը միաժամանակ ողջունել և քննադատել է պետքարտուղարության դիրքորոշումն Ադրբեջանի նկատմամբ։ Պետքարտուղարությունն Ալիևին իրավացիորեն կոչ է արել դադարեցնել Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, սակայն հիասթափեցնող է, որ նրանք հրապարակայնորեն բացառեցին Ադրբեջանի դեմ պատժամիջոցները։ Բոլոր տարբերակները պետք է մնան սեղանին այնքան ժամանակ, քանի դեռ Ալիևը չի դադարեցրել իր չարաշահումները և չի հետևել միջազգային իրավունքին, գրել է Փալոնը Թվիթերում։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինն այցելել է Լաչինի միջանցքի սկզբնամաս, որտեղ կրկնել է Լաչինի միջանցքն անհապաղ վերաբացելու մասին պետքարտուղար Էնթոնի Բլինքենի կոչը։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Խուկասյանը դեսպանին է ներկայացրել միջանցքի շրջափակման հետևանքներն ու դրա ազդեցությունը հարյուրավոր ընտանիքների վրա, անդրադառնալով նաև շրջափակման հետևանքով տուժածներին պետության կողմից ցուցաբերված աջակցությանը։ Կահիրեում Հայաստանի և Եգիպտոսի արտգործնախարարներն ընդգծել են տարածաշրջանի նկատմամբ միջազգային հանրության ուշադրության պահպանման և շահագրգիր դերակատարների կառուցողական ներգրավվածության կարևորությունը։ Միրզոյանը Սամմեհ Շուկրին ներկայացրել է Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման վերջին զարգացումները, տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելուն ուղղված հայկական կողմի ջանքերը և վերջին օրերին Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից լարվածության սրումը։ Միրզոյանն անթույլատրելի է համարել Ադրբեջանի կողմից կրոնական գործոնի շահարկումներն ու անհիմն փորձերը, որոնք նպատակ են հետապնդում կրոնական երանգ հաղորդել բացառապես քաղաքական ու հումանիտար խնդիրներին և մոլորեցնել միջազգային հանրությանը։ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Բաքուն և Երևանը պետք է անշեղորեն պահպանեն բարձր մակարդակով երակող պայմանավորվածությունների բոլոր դրույթները, այդ թվում կապված Լեռնային Ղարաբաղում անվտանգության ապահովման և Լաչինի միջանցքի օգտագործման հետ։ Կարծում ենք, որ ներկա լարվածության թուլացմանը կնպաստեր Երևանի մասնակցությունը փոխադարձ ընդունելի հանգուցալուծումների որոնման, ասել է Զախարովան։ Նա նեղսրտաց չէ Ադրբեջանի հանդեպ, թեև Բաքուն Մոսկվային ավելի վաղ մեղադրել էր Լեռնային Ղարաբաղում դիվերսիայի վերաբերյալ փաստերը խեղաթյուրելու մեջ։ Արդյոք այս կապակցությամբ Մոսկվայի ու Բաքվի միջև դիվանագիտական մակարդակով շփումներ եղել են։ Հայ լրագրողի հարցին Զախարովան չի պատասխանել, միայն կրկնել է ավելի վաղ հնչեցրած հայտարարությունը։ Փոխարենը շարունակել է մեղադրանքներ հղել Եվրամիությանը Հայաստանում դիտորդներ տեղակայելու համար։ Ըստ Զախարովայի, Ռուսաստանը հավելյալ սպառնալիք է տեսնում խաղաղ գործընթացի համար Հարավային Կովկասում արևմտյան միջնորդության մեջ։ Безопасности в Нагорном Карабахе, использования Чинского коридора, мы считаем также, что деэскалация нынешней напряженности способствовала бы, этой деэскалации способствовало активное участие официального Еревана в поиске взаимоприемлемых развязок. И еще последний вопрос, Мария Владимировна. Вот Сергей Викторович Баку на встрече с президентом Азербайджана
сделал заявление насчет посреднических усилий других стран, да, в урегулировании отношений между Арменией и Азербайджаном, и оно было такое более спокойное, нейтральное. Потом он же и вы вот очень негативно оценили посреднические усилия ЕС и ну, в целом Запада в армяно-азербайджанских отношениях. Теперь хочется понять, какая позиция у Москвы в отношении посреднических усилий ЕС и США вот в армяно-азербайджанских отношениях. А что непонятного? По-моему, ну, на встрече с Алибом было как-то по-другому. Вы знаете, мы где, в чем по-другому? Мы все время призываем опираться на трехсторонние договоренности лидеров России, Азербайджана и Армении, которые определили дорожную карту регулирования отношений между Баку и Ереваном. Если упомянутое вами посредничество принесет или приносит добавленную пользу и обеспечит взаимовыгодное и взаимоуважительное сотрудничество между всеми странами региона, ну, мы исходим из того, что считаем цели, которые преследуют США и ЕС, направленными не на достижение обозначенного и не на достижение мира и безопасности на Южном Кавказе, а на то, чтобы просто вклиниться в мирный процесс и, по большому счету, присвоив себе наши наработки, попытаться каким-то образом сыграть роль точно не конструктивную, а просто роль присутствия – это самое лучшее, что мы в этом видим, а, возможно, и деструктивную роль. Почему вы считаете, что это все мы не сформулировали и не сказали? Сформулировали очень четко и сказали весьма определенно. И посчитали нужным объяснить, что не видим в этом не то, что добавленной стоимости, а видим в этом добавленную угрозу мирному процессу. Что тут вы видите нечеткого и неясного? Не согласна с вами. Ռուսաստանը դժգոհել է, որ Հայաստանն արգելել է որոշ անձանց մուտքը երկիր։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե Կրեմլը բացասաբար է վերաբերում Ռուսաստանից առանձին դրատվամիջոցների ղեկավարների և պատգամավորների Հայաստան մուտքի արգելքին։ Այս կերպ նա մեկնաբանել է Արամ Գաբրիելյանովի, Կոստանտին Զատուլինի և Մարգարիտա Սիմոնյանի մուտքի արգելքը, հիշել, որ Հայաստանը Ռուսաստանի բարեկամն է, դաշնակիցը, ռազմավարական գործընկերը։ Երկողմ հարաբերությունների մակարդակն ու բնույթը մեզ պարտավորեցնում են պաշտպանել մեր երկողմ հարաբերությունները նման դեպքերից, լրագրողներին ասել է Պեսկովը և հույս հայտնել, որ Ռուսաստանի և Հայաստանի երկողմ հարաբերությունները տեսանելի ապագայում զերծ կլինեն նման դեպքերից։ Նիդերլանդների արտգործնախարար Վոպկե Հոգստրան պատգամավորներին տեղեկացրել է, թե Դավոսում հունվարին վարչապետ Ռյուտեի և նախագահ Ալիևի հանդիպումը նախաձեռնվել է նիդերլանդական կողմից, Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով մտահոգությունները փոխանցելու նպատակով։ Հանդիպմանը նիդերլանդների վարչապետն ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչությունը չպետք է քաղաքական իրավիճակի զոհ դառնա, և կարևորել է Լաչինի միջանցքի ապաշրջափակումը։ Արտգործնախարարը նշել է, թե Ադրբեջանը վատ է կատարում մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռները։ Հուգստրան նաև նշել է, որ Եվրամիությունն Ադրբեջանին կոչ է անում վերադառնալ մինչև սեպտեմբերի 12-ի սահմանները։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանն է հայտնել, թե հումանիտար բեռներն Արցախ հասնում են մեծ դժվարությամբ և խիստ սահմանափակ ծավալով։ Սակայն աշխատակիցների կազմակերպման ընթացքում շարունակվում են գտնվել մարդիկ, ովքեր առիթ են գտնում պետության ու քաղաքացու հաշվին հարստանալ։ Ըստ պետնախարարի 3 հերթական ամոթալի դեպքն է արձանագրվել։ Աշխարհահռչակ ռոք երաժիշտ Սերժ Թանկյանը անդրադարձել է Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ չկիրառելու Պետդեպարտամենտի ավագ խորհրդական Լուիզ Բոնոյի հայտարարությանը։ Եթե դուք չեք պատրաստվում պատժամիջոցներ կիրառել բռնապետի գլխավորած ահաբեկչական պետության դեմ, քանի որ նա նավթ է վաճառում Եվրոպային կամ որ Իրանի դեմ Իսրայելի համար բազաներ ունի, նշանակում է, որ նա բավականաչափ վստահություն կունենա, որպեսզի իրագործի էթնիկ զտումների իր ծրագիրը։ Այդ դեպքում դուք պետք է Հայաստանին զենք տաք այնպես, ինչպես տալիս եք Ուկրաինային, գրել է նա Թվիթերում։ Այսօր ժամը 10-ի դրությամբ Հայաստանում կարմրուկի լաբորատոր հաստատված դեպքերի թիվը հասել է 46-ի, 15-ը հոսպիտալացված է, 14-ը դուրս է գրվել։ Առողջապահության նախարարությունը հաղորդում է, որ հիվանդների առողջական վիճակը միջին ծանրության է։ 46 վարակվածներից 43-ը պատվաստված չեն, 3-ը պատվաստված է 1 դեղաչափով։
Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։Վրաստանի խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ դեմ է քվեարկել օտարերկրյա գործակալների մասին օրինագծին, որը Թբիլիսիում զանգվածային բողոքի ակցիաների պատճառ էր դարձել։ Խորհրդարանի կանոնակարգի համաձայն առաջին ընթերցմամբ ընդունված օրինագիծը պաշտոնապես հետ կանչելու համար այն պետք է ձայների մեծ ամասնությամբ երկրորդ ընթերցմամբ տապալվի։ 35 պատգամավոր դեմ է քվեարկել մեկը կողմ։ Այս կերպ Վրաստանում իշխողուժը հրաժարվեց իր խնդրահարույց նախագծից։ Վրաստանում 3 երեկոյան բազմահազարանոց հանրահավաք էր կայացել։ Մասնակիցները հայտարարել էին, թե չեն վստահում գործող իշխանությանը, պահանջում էին երկրորդ ընթերցմամբ քննարկել և չեղարկել նախագիծն ընդհանրապես։ Վրացական երազանքի հետ քայլը հանրահավաքների տրամադրության և բազմամարդության վրա չէր ազդել։ Հավաքվածները պահանջել էին ազատ արձակել ձերբակալվածներին, հնչել էին նաև իշխանության հրաժարականի և արտահերտ ընտրությունների անցկացման կոչեր։ Ներքին գործերի նախարարությունն էլ հայտնել է ձերբակալված բոլոր 133 անձանց ազատ արձակելու մասին։ Իմ գործընկեր Գոհար Հայրապետյանը Թբիլիսիից լուսաբանում է Վրաստանում կատարվող իրադարձությունները, զրուցել է Գեոքեյզ վերլուծական կենտրոնի հիմնադիր տնօրեն, իրավաբան, փաստաբան Վիկտոր Կիպիանիի հետ։ Հարցազրույցը կարող եք դիտել լուրերի թողարկումից հետո։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի խոսքով կառավարությունը չպետք է համարձակվի և փորձի բևեռացումը սրել տագնապած հասարակության շրջանում, որը գիտի, թե ուր է գնում և ինչպես պետք է գնա։ Նախագահը շնորհավորել է վրաց հասարակությանն առաջին նման օրինակ հաղթանակի կապակցությամբ։ Զուրաբիշվիլին ողջունել է կառավարության կողմից օրինագծերի մերժումը։ Ըստ նրա, կառավարությունը որոշում է ընդունել հաշվի նստելով ժողովրդի իրական իշխանության հետ։ Այսօր Թուրքիայում հերթական երկրաշարժն է գրանցվել, ուժգնությունը կազմել է 4.7 մագնիտուդ, ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է ավելի քան 590 000 բնակչություն ունեցող Կեսարիա քաղաքից 8 կիլոմետր հարավ արևմուտք։ Երկրաշարժի օջախը 5 կիլոմետր խորության վրա էր, ավերածությունների կամ տուժածների մասին տեղեկություններ չկան։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այսօր իր նստավայրում ընդունել է Իսրայելի հետախուզության նախարար Գիլա Գամլիեին։ Հանդիպման ընթացքում նշվել է, որ Ադրբեջանի և Իսրայելի երկկողմ հարաբերությունները զարգանում են տարբեր ուղղություններով։ Ընդգծվել է Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բացման կարևորությունը։ Սպիտակ տունն առաջարկել է ռեկորդային 6 տրիլիոն 883 միլիարդ դոլարի բյուջե 2024 ֆինանսական տարվա համար։ Ըստ նախագահ Ջո Բայդենի, ամենամեծ ծախսերը պաշտպանական ոլորտում են 842 միլիարդ դոլար, ինչը 3.2%-ով ավելին է, քան ընթացիկ տարում։ Մասնավորապես Սպիտակ տան առաջարկով 37.7 միլիարդ դոլար կհատկացվի ատոմային զսպման պոտենցիալի աջակցմանը, Եվս 23.8 միլիարդ դոլար հարկավոր է ատոմային համալիրի արդիականացման համար։ Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում Չինաստանի զսպելու համար հատկացվելու է 9 միլիարդ դոլար։ Առաջարկվող բյուջեով Ուկրաինային կհատկացվի 6 միլիարդ դոլար։ Փարիզում բողոքի նոր ցույց է տեղի ունեցել, մասնակցել են երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Ցուցարարները ջարդել են ցուցափեղկերն ու կանգառները։ Բողոքն ուղված է կենսաթոշակային բարեփոխումների դեմ, որը ենթադրում է կենսաթոշակային տարիքի բարձրացում 62-ից 64 տարեկան։ Գերմանիայի Համբուրգ քաղաքում հրաձգության հետևանքով առնվազն 6 մարդ է զոհվել, եւս 7-ը վիրավոր է։ Դեպքը տեղի է ունեցել Եհովայի Վկաների եկեղեցում։ Կրակողը ինքնասպան է եղել։
Ժողովրդական ներկայացուցիչների համաչինական ժողովը Սի Ցինպինին երրորդ հնգամյա ժամկետով վերընտրել է Չինաստանի նախագահի պաշտոնում։ Սի թեկնածությանը կողմ են քվեարկել բոլոր 2952 պատգամավորները։ Դա հնարավոր է դարձել, երբ 2018 թվականին երկրի սահմանադրության մեջ փոփոխություններ են մտցվել, որոնք պետության ղեկավարին թույլ են տալիս անսահմանափակ զբաղեցնել այդ պաշտոնը։ Մինչև այդ Չինաստանի նախագահներն իրենց պարտականությունները կարող էին կատարել միայն երկու ժամկետ անընդմեջ։ Միացյալ Նահանգներն ու դաշնակիցները վերջին մեկ տարվա ընթացքում արգելափակել են Ռուսաստանի քաղաքացիների ավելի քան 58 միլիարդ դոլարի ակտիվները։ Սահմանափակվել է պատժամիջոցների ենթարկված ռուսաստանցիների մուտքը միջազգային ֆինանսական համակարգ։ Սառեցվել են զբոսանավեր, շքեղ, անշարժ գույք և այլն։ Իսրայելում Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինն ասել է, որ Ռուսաստանը Իրանի հետ աննախադեպ պաշտպանական համագործակցության մեջ է հերթիրային և հակաօդային պաշտպանության ոլորտում։ Պաշտպանության նախարարը նաև չի բացառել, որ Իրանի դեմ Իսրայելի ռազմական գործողությունը կսկսվի առաջիկայում։ Օստինը հավելել է, որ Միացյալ Նահանգներն Իրանին թույլ չի տա միջուկային զենք ձեռք բերել։ Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդան ասել է, որ Վարշավան ցանկանում է Ուկրաինա ուղարկել ՄիԳ-29 գործանիշներ, որոնք սպասարկում են երկրի ռազմաութային ուժերը։ Համոզված են, որ Ուկրաինան պատրաստ կլինի դրանք անհապաղ օգտագործել, ասել է Դուդան։ Սլովակիայի պաշտպանության նախարարն ավելի վաղ Facebook-ում գրել էր, որ եկել է Ուկրաինային ՄիԳ գործանիշների մատակարարման հարցով որոշում ընդունելու ժամանակը։ Հաջորդ կես տարին կրիտիկական կլինի Ուկրաինայում ընթացող հակամարտության համար։ Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն Ուիլյամ Բրնսն այս մասին ասել է կոնգրեսում կայացած լսումներում։ Նրա խոսքով այս եզրակացությունները հետախուզական տվյալների հիման վրա են։ Ուկրաինայի ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովը հայտարարել է, թե պատերազմում Ուկրաինան պաշտպանում է ՆԱՏՕ-ի երկրներին։ Դանիլովը կոչ է արել ավելացնել զենքերի մատակարարումները։ Ռուսական զորքերը չեն հրաժարվում Դոնեցկի մարզի Բախմուտ քաղաքը շրջապատելու փորձերից, հայտնում է Ուկրաինայի զինվաճուժերի գլխավոր շտաբը։ Ինչպես նշվում է առավոտյան օպերատիվ ամփոփագրում, հիմնական ջանքերը հակառակորդը կենտրոնացնում է Կուպյանսկի, Լիմանի, Բախմուտի, Ավդեևսկի և Շախտյորի ուղություններով հարձակման վրա։ Ուկրաինական հրամանատարության տվյալներով անցած օրվա ընթացքում Ուկրաինայի զինվաճուժերն այդ ուղություններով հետ են մղել 102 հարձակում։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Անաչառ տեղեկատվություն ստացեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Դուք դիտում եք Լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, եղեք առողջ ու ապրեք խաղաղ, հաջողություն։